Հայաստանի վերաքննիչ-քրեական դատարանի դատավոր Ալեքսանդր Ազարյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր տարեկան հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի Ազարյանը տարեսկզբում ունեցել է համատեղ սեփականության իրավունքով երկու բնակարան Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք հայտարարագրել է 2005 թվականի Toyota ավտոմեքենա, որը ևս տարեվերջում պահպանվել է։ 2020-ին Ազարյանի հայտարարագրած եկամուտները կազմել են 12.114.888 դրամ, որը ստացել է որպես աշխատավարձ Հայաստանի վերաքննիչ-քրեական դատարանից։ Նրա դրամական միջոցները 2020-ի տարեվերջում կազմել են $8,000, 18 միլիոն դրամ։ Ազարյանի կինը Նաիրա Ավչյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Արաբկիրում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք Ավչյանը հայտարարագրել է 2008 թվականի Suzuki Magnish ավտոմեքենա։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է $500, իսկ կանխիկ միջոցները կազմել են 5 միլիոն դրամ և $33,000. 2020 թվականին դատավորի կինը 9 միլիոն 20,000 դրամ աշխատավարձ է ստացել Հայաստանում Մակի գրասենյակից։ Դատավորի որդին Ռոբերտ Ազարյանը տարեսկզբում ունեցել է երկու ավտոմեքենա՝ Mazda և VAZ, որոնցից վերջինը տարեվերջին արդեն չի եղել։ Ռոբերտ Ազարյանը 2020 թվականի տարեվերջում կանխիկ ունեցել է $4,000.